Պետրոս Ավետիսյան, շատ լավ փոխացում, Արթան Պողոսյան, գոլ! Բացված է հանդիպան հաշիվը 1-0, Պետրոս Ավետիսյանի գոլային փոխանցումից հետո, Արթան Պողոսյանը հայտնվելով դարպաս ալբայից մի քանի մետր հեռավորության վրա, բացում է այս հանդիպան հաշիվը խաղի 30-րդ րոպեին 1-0, չօգտագործեց իր շանսը բանանցը և արդեն պատժվում է, ճիշտ է, չի կարելի ասել չես խփում, դու խփում ենք ես կարոնը գործես, որովհետև բավական ժամանակ է անցել, բայց ինչպես անցավ Կլաուդիո Տորեխոնից, փորձառու պերուացին չի կարողանում կասեցնել Վարդան Պողոսյանին, ևս մեկ անգամ կրկնապատկեր է, շատ լավ իրար հետ համագործակցեցին, Վարդան Պողոսյանը դեռ չէր հասել Տուգանային հրապարակ, հեռվից կանչում էր Պետրոս Ավետիսյանին ու միանգամից Ավետիսյանը առանց ժլատության դիմելու փոխանցում է գնդակն ու հաշիվը բացված է. Բանացի համար արդեն ամեն ինչ այլ կերպ